Մեկն է եւ ամենաարժեքավոր տոնն է, որովհետեւ չլիներ խորհրդային ժողովուրդների եւ հայ ժողովրդի մասնակցության ֆաշիզմի դեմ պայքարում տարած հաղթանակը, այսօր չէր լինելու ոչ Հայաստանը, ոչ էլ հայ ժողովուրդը։ Դուք շատ լավ գիտեք, եթե Ստալինգրադը անկում ապրեր, ապա թուրքական 26 դիվիզիաները, որ կանգնած էին Հայաստանի սահմանի վրա, նրանք ներխուժելու էին Հայաստան, եւ Հայաստան աշխարհը երևի թե չլիներ։ Առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում թուրքերը իրականացրեցին հայերի նկատմամբ ցեղասպանություն, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ իրականացնեին երկրորդ ցեղասպանությունը հայերի։ Դրա համար ամեն մի ազնիվ հայ, ամեն մի նորմալ մարդ պետք է այս տոնը իր սրտում պահի և այս տոնը նշի արժանվույնս։ Մենք մեր հարգանքի թուրքն ենք ամեն տարի մատուցում հայրենական պատերազմում զոհված մեր հայրենակիցների, մեր պապերի, մեր հարազատների հիշատակին։ Իսկ նրանք 270,000 էին, որ զոհվեցին, ինչպես ընկեր Ղազարյանը ասեց։ Դրա համար մենք այսօր այստեղից պիտի շարժվենք նաև հաղթանակի այգի, ծաղիկներ մատուցենք նրանց հիշատակին և անմաղ պահենք նրանց փառքը, նրանց անունը և արժանի հետևանքը որդների համբավ ձեռք բերենք, որովհետև ինչպես ասում են, Ղարաբաղյան առաջի պատերազմում շատ վերլուծաբաններ հիմա այդ մասին խոսում են, որ եթե խորհրդային ժողովուրդների եւ հայ ժողովրդի հաղթանակի ոգին չլիներ հայ ժողովրդի սրտում, ապա Ղարաբաղյան առաջի պատերազմում նրանք հազիվ թե կարողանային հասնել հաջողության։ Դրա համար պետք է մենք ավանդույթները պաշտպանենք եւ ավանդույթների պաշտպանությամբ կարողանանք մեր ժողովրդին ոգեավորել, ոգեկոչել նոր հաղթանակների, նոր սխրանքների համար պատրաստ դինել։ Մեր ժողովուրդը չպետք են կճվի այս 44 օրյա պատերազմը, իհարկե պայմանավորված պատերազմ, մեր կարծիքով մենք պետք է կարողանանք մեր ժողովրդի ոգին, մարտական ոգին բարձրացնել, նրանք Հովհաննես Բաղրամյանի, Մարշալ Բաբաջանյանի, Խուդյակովի եւ մյուս մարշալների արժանի հետեւորդներն են։ Մենք իրավունք չունենք գլուխներս կախելու, մենք մեծ ավանդ ենք բերել հայրենական մեծ պատերազմին եւ այսօր էլ պետք է կարողանանք այդ փառքի ճանապարհով մեր ժողովրդին տանել։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը կգտնի այն ուժերին եւ արտաքին առաջիկա ընտրություններում իր ձայնը կտա այն ուժերին, որոնք կպայքարեն ժողովրդի սոցիալական արդարության, հասարակության մեջ վերականգնելու, սոցիալական պաշտպանվածության։ Մենք աշխատատեղեր պիտի ստեղծենք։ Այսօր եթե ժողովրդագրական տեմպերը շարունակվեն, մենք 30 տարում պիտի այսօր Հայաստանը լիներ 5.5-ից 6 միլիոն մարդ, բայց ինչքան ենք մենք, 3 միլիոն էլ չկանք։ Ինչու է դա այդպես? Որովհետեւ տարվել է ոչ ճիշտ սոցիալական քաղաքականություն, ոչ ճիշտ արդյունաբերական քաղաքականություն։ Մեր գլխավոր ռազմական, ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ մենք պետք է մեր հարաբերությունները շտկենք, այն խութերը, խոչընդոտները, որոնք կան, պետք է կարողանալ հաղթահարել, եւ իշխանությունները պետք է գնան այդ ճանապարով, որովհետեւ Հայաստանը Ռուսաստանի ամենահուսալի դաշնակիցն է հարավային Կովկասում, եւ այս գիտակցումը պետք է լինի ինչպես Ռուսաստանում, այնպես էլ Հայաստանում։ Մենք քայլեր ենք ձեռնարկել, որ Ռուսաստանի բարձր էլիտան հասկանա այս ամեն ինչը, որ ովքեր են եղել հայերը Ռուսաստանի պատմության մեջ, սկսած ցարական Ռուսաստանից, մենք 142 գեներալներ ենք ունեցել, Ռուսաստանի առաջին նախարարը, պրեմիեր-մինիստրը Լորիս Մելիքովն է եղել, որը դեկրետ է մշակել եւ Ռուսաստանը դուրս է եկել ճորտատիրական այդ կապանքներից։ Այսպիսին են եղել հայերը, բայց մենք պետք է կարողանանք ռուսական էլիտային բացատրել, տալ այն հանրային կարծիքը ձևավորելու համար անհրաժեշտ փաստաթղթերը, որ նրանք կանգնեն իրենց պատմական դաշնակցի, իրենց բնական դաշնակցի կողքին։ Վերջերս Ռուսաստանում մի ֆորում եղավ, հայ-ռուսական ֆորում, որտեղ հնչեց, որ ռուսների բարեկամները սերբերն են եւ հայերն են, իսկական բարեկամների մազին է խոսքը։ Այս ժամանակավոր բարեկամները կեղծ Ռուսաստանի, Թուրքիան եւ Ադրբեջան կգա ժամանակ եւ ամեն ինչ իր տեղը կընկնի, բայց դրա համար մենք պետք է չկորցնենք մեր ոգին, չկորցնենք մեր սպասումները եւ պայքարենք այդ զարգացումների համար, անհրաժեշտ փող նախապատրաստենք։ Վլադիմիր Պետրոսյանը, պատմական գիտությունների դոկտոր, գիրք է հրատարակել Ռուսաստան, Հայաստան, միջակետ, Ռուսաստան թե Արևմուտք, եւ 450 էջանոց այդ գրքում տվել է հայ եւ ռուս ժողովրդների բարեկամ
պատմության 300 տարվա պատմության ընթացքի մասին արժեքավոր տեղեկություններ։ Մենք պետք է ամեն մեկս այդ գիրքը մեր սեղանի գիրքը դարձնենք եւ իմանանք, մենք քայլեր ենք ձեռնարկում այդ գիրքը ռուսերեն թարգմանելու եւ Ռուսաստանի հանրության մեջ տարածելու համար։ Սիրելի բարեկամներ, ես մեկ անգամ եւս ուզում եմ ձեզ շնորհավորել այս գարնանային գեղեցիկ տոնի կապակցությամբ եւ առողջություն մաղթել ձեզ, հաջողություն մաղթել ձեզ եւ ասել, որ Հայաստանի կոմունիստները միակամեն Հայաստանի կոմունիստները ժողովրդի կողքին կանգնած են եւ միշտ պատրաստ են պայքարելու նրա սոցիալական արդարության խնդիրների, սոցիալական պաշտպանվածության խնդիրների լուծման ճանապարհ։ Շնորհավոր մեր տոնը։